Հայաստանի Հանրապետության նախկին հատուկ քնչական ծառայության աշխատակազմի ղեկավար Դավիթ Սուքյասյանը շարունակում է ընդլայնել իր բիզնես գործունեությունը հանքարդյունաբերության և բնակարանաշինության ոլորտում։ 100% բաժնեմասով նրան պատկանող ML Mining SP-ն այս պահին իրականացնում է Երևանում գտնվող 14 և Արտաշատ քաղաքում գտնվող 1 նորակառույց բնակելի համալիրների կառուցապատման աշխատանքները։ Բացի սրանից, արտոնյալ հարկատու հանդիսացող ML Mining SP-ն ակտիվորեն զբաղվում է հանքարդյունաբերությամբ, մասնավորապես արտադրելով բետոն, բազալտի խճաքար, գետի խճաքար, գետի ավազ լվացված և հրաբխային խարամ կրաքար։ Այսինքն ինքնաբավ շինարարության համար գրեթե ամեն ինչ սպառողին է մատուցում, 9 տեսակի արտադրանք թվում է, թե կատարյալ աշխատող ընկերություն է, սակայն ՍՊՆ մի քանի անգամ ազատվել է մաքսատուրքից 2018 թվականի հունվարի 25-ին էլ ML Mining-ը ստացել էր 2 միլիարդ դրամի կամ 5 միլիոն դոլարի սարքավորումների ներմուծման մաքսատուրքի արտոնություն։ Ոլորտը մենաշ նոր դարձրած ՍՊՆ այնպես է ֆինանսները շրջանառում, որ ըստ որոշ տեղեկությունների բնակելի համալիրների կառուցման համար բացառապես իր կողմից արտադրած հանքանյութն ու քարերն են օգտագործում։ Նախկին Պաշտոնյան շարունակում է մնալ իշխանության սերտողակը, վերջինիս կողմից պարբերաբար արժանանալով հաջոյանքի և գովեստի, սակայն Երևանում օդի աղտոտվածության փոշու կեղտի պատճառը հաճախ հենց շինհրապարակներում նորմերի անհամապատասխան պայմաններով իրականացվող շինաշխատանքներն են, երբ մի ընկերության կողմից 14 բնակելի համալիր է կառուցում, իսկ փոշին և կեղտը շնչում են հասարակ քաղաքացին և երեխաները։ Հավելենք, որ 2019 թվականի մայիսի 23-ին կառավարության մաքսատուրքից ազատման արտոնություն տվեց իթիվս այլ կազմակերպությունների, նաև ML Mining SP-ին։ Ըստ կառավարության հիմնավորման, ընկերության կողմից ներվուծվող սարքավորումներն օգտագործվելու են հանքարդյունաբերության մեջ։